Բարև ձեզ։ Ես Անիսեն եմ։ Եվ այսօր մենք խոսելու ենք Պարսատիկ արվեստի մասին։ Իսկ իմ հյուրն է Պարսատիկի ֆեդերացիայի նախագահ Արսեն Հովակիմյանը։ Եվ ինչպես ասում է Լաոցզին՝ մտքերը դառնում են խոսքեր, խոսքերը դառնում են սովորություններ, սովորությունները դառնում են բնավորություն, իսկ բնավորությունը դառնում է ճակատագիր։ Բարև Արսեն ջան։ Բարև Բարնի ջան։ Ինչ հետաքրքիր է, երբ դու դեռ հասէիր։ Ոնեի՞ սիրված սպորտաձև։ Այո, ունեի, այսինքն երբ որ ֆիլմեր Մարտարվեստի ֆիլմերը եկան լույս աշխարհ, այդ 92-1 թվականներին, այն ժամանակ սովետական վիդեոներ եւ այլն, Բրուսլիի ֆիլմերներ։ Եվ այդ ժամանակից ես որոշեցի, որ ուզում եմ զբաղվել։ Ո՞նց է սա երբեմն այդ մարտարվեստը այս ժամանակ բոլոր մարտարվեստերին կոչվում են կալատիլեսն իսկ երբ էս կատարել քո առաջին քայլերը դեպի այս մարտարվեստը արվեստը կարելի է 12-13 տարեկան հասակում այս ժամանակ նկուղային հարգերում է երևի տենց է բայց մասնագետներ չկան մասնագետներ չկան ես փորձեցի դա ուзер գերել գերականություն որովհետեւ կարողանամ շարունակել, հա, իմ սիրած զբոմտազեր։ Իսկը պատմես մարտարվեստի ցակումնաբանության մասին։ Մարտարվեստի ցակումնաբանությունը այստեղ երկու կարգիկ, թե միտք, չգիտեմ, ճիշտ մարտություն, հա, ըստ պատմության ընդհանրապես հարյացիներն են տարածել հա հիմա հիմս քivilizացիան կամ արտարածները եւ այլն արիական ցեղերից է ինքս գսի բանում մեր մտել են Հնդկաստան, հետո Հնդկաստանից եկել է Չինաստան, հետո այս վերջի ժամանակներում արդեն Չինաստանից այդ PR-ն եկավ արտարածներին եւ ես նասվածաշնչի իենոք մարկարեի գրքում անկած հրեշտակները հա որոնցից մեկը ազազելներ ինքնը սովորեցրել հա երկար հայթայթել մարտ հետո դրանով tour արկել մարտ արվեստներ եւ այլն նույնիսկ པարերը գայթակղիջ նույնիսկ իր ուսուցմանը Իսկանվադ բանկա իրանուց է։ Հա ըստի ենով մարկարի գրքի Իսկանվադ բանկա իրանուց է։ Արսեն ջան, մարտ արเวստը հենց ինքնին արเวստը։ Եվ որըսի հասկանած նրայությունը պետք է շատ գրականություն կարդաս։ Is du ուսումնասիրել ես ինչ որ գրքեր։ Այն ժամանակ գրքերը Շաուլինի բանկի, հա, Շաուլինի բանկի մասինը տենց քիչ գրականությունը այն ժամանակները այդքան շատ չեր այսօրվա պես գրականությունը ը բրուսելի գերքերից էր մի երկու հատնակարներով բան էլի հա նո դրանից հետո նույն ժամանակ էլ այտենց լուրջ գրականություն չկա դրանից հետո սկսեցի ես լուրջ գրականություն ձերբերել նույն մարտարվեսների mass-ին պատերազմի արվեստը սունցի Չինացի Իրանա Իրան հիմա Իրան կոչվում են ինքնաբեր Չինաստանուն պատերազմի աստված եթե ուզում ես մարտարվեսներից հասկանաս ինչա մարտարվեստը լիարժեք հaireությամբ ինչա մարտարվեստը պատերազմի պատերազմի արվեստ գրքում գրվածա ընդհանրապես մարտարվեստը դա խաղային արվեստ է խոսենք պարսատիկ արվեստի մասին քանի որ ինձ համար սա նորություն է հայկական շուկայում կարելի ասել երբ է հիմնադրվել Հայաստանում ֆեդերացիան Պարսատիկի Պարսատիկի ֆեդերացիան ստեղծվել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին կամ 28-ին, Պատերազմի կամ նախորդին կամ օրին, դրանից հետո, երբ որ պատերազմը սկսվեց, ես ոչ մի գործունեություն չծավալեցի, հասկանալի է, ինչ նոր հետըվար ամսին սկսեցի արդեն ֆեդերացիայի գործունեությամբ զբաղվել երբ առամ սինը արդեն գործում է ֆեդերացիան մենք ԱՊ երկրներում ենք առաջնին ենք ԱՊ երկրներում իհան որ արդեն մեր ֆեդերացիան է զերտերս ճանաչվել համաշխային ասոցիացիայի ըմտանիքի 안տամ մեզանից հետո արդեն դիմեց նաեւ ռուսաստանի դաշնությունը։ Իսկ սպասվում են մրցումներ այլ երկրներ։ 2023 թվականին արդեն մենք ստացել ենք հրավերը համաշխարհային ասոցիացիայից՝ մասնակցելու աշխարհի առաջնություններին։ Իսկ բակավածա մեր մարզիկների Խանակից եւ Որակից։ Հիմա իմ նախա պատրաստական աշխատանքներ տալում են։ Իհարկե, տալում են մարզումները մարզումները տեղին ունենում, ապա ինքը մարզիկներից մեկը կարճ ժամանակա հատվածում երկու անսվա մեջ ապա կարողանում է նշանակետին 10 մետրից կպնել։ Շուտով նաև ցիրողական, հա, ոնց որ կամբակներ են բաց։ Չէ, սիրողական մարկանց համար ովքեր որ փոքր ժամանակ, որտեղ Պարսատիկը մեր ազգում հիմա մի քիչ բան ձևով է ասոցացվում, որ փոքր ժամանակ թրջուն ենք խփել, բան, բայց ինքը ավելի շատ լուրջ բանայինիզ ներկայացնում, մրցույթ ենք հայտարարելու, ովքեր գան 10 մետրի վերայից նշանակետին 10-ից 5-ը կգտնելու դեպքում կստանան անվճար մեր պրոֆեսիոնալ ամնելավ բարձատիգներին Իսկ որտեր են անցկացվում այդ մրցումները կամ մարզունները անցկացվում ակոմայգում հիմա որտեղ որ հարցազրույցս վերցնում այստեղ ալնելու ամառը այստեղ ալնելու ձմեռը արդեն փոփոխվի հա դեր Իսկ աղջիկները կարող են մասնակցել այս արվեստին մարզումների ժամանակ անցորդ աղջիկներ երեղել են, որ ովքեր որ ցանկություն են, հայտնե գանք, փորձեն, գրակեն, գալիս փորձում են, հավանում են, բայց երևի մենտալիտետի խնդիրա, որ ամաճում է։ Օրինակ Չինաստանում աղջիկների եւ նաեւ Եվրոպայում, հա, աղջիկների մասնակցություն շատ ակտիվ է, շատ ակտիվ է։ Ես կուզե նայ որ Հայաստանում է մինիմալ է, որ, որովհետեւ պարսատիկի ինքը Ա, սեր չի ճանաչում, հա, կլնի տղամարդ, թե կգիկին, դա կարճում։ Իսկ Պարսատիկը ինչով է փող կապակցված մարտարվեստի հետ։ ա, Պարսատիկը ուրեմն 5 ժամանակներում նաեվ աշխատած շնչում հիշատակվում է Դավիթ Թակավորը, որ փարսատիկով սպանեց Հսկագողի ատին, դրանով հաղթանակ բարգեճ իրազգին։ Բացի դրանից Ալեքսանդր Մակեդոնացու ժամանակները, հին հռոմի ժամանակները, Տիգրան Մեծի ժամանակները Yerevan-ը եղել են փարսատիկավորների գունդ, որոնք հեռավորությունից մոտ մի 500 մետր հեռավորությունից վնասազերծлен հակառակորդի զորքի շարասյունը որ դրանից հետո մետաձիկներ, այսինքն ինչպես թรามարտության իզականետումը, հա, ասենք նույն բարսատիկը, եթե ինչ-որ մի բան զենք է համարվում, ինքը եսպես թե այնպես հաթեն փողկապակծված է մա՝ տարբեր տեղ, որովհետև Պետքա կարողանալ տիրապետել դեպի։ Այսինքան մարտարվես դեպ պատերած դրանք նույն բաներն են։ Երբ որ երկու հոգի կռվում են իրար հետ, դա կոչվում է կռիվ։ Կռիվ։ Երբ որ այդ երկուսը դառնում է 5000, դա կոչվում է պատերազ, բայց բնույթը այդ ամենի ինչի նույնն է։ Այսինքն մարտա կոչվում է։ Is get իսկ, to իսկ, do մարտի ես, մար ես մասնակցում, բնականաբար զենքով ես մասնակցում։ Եթե զենքին պետք է տիրապետել, որ կարողանաս մասնակցել, դրանից է գալիս ամ առ տարbes։ Այս դարվես, Ա, սա այդ հին ժամանակների բարսատիկն է, որի մասին խոսում ենք, որը հաշտակվում է աշխարհ շնչում, հետո Ալեքսանդր Մակեդոնացի, Տիգրան Մեծին հրոմ սա օկտագորսման մեթոդը, սա հասկանում ես մատիտ։ Մենք հին ժամանակներում քար են դրել բացման օկտագոնը։ Մեր պարագայում, հա, մեր դեպքում հիմա բանը ցենիսի գնդակա, հին ժամանակներում կարեն դրել կամ էլ արջի։ Ո՞ր քես կիլո, հա, այտենց քաշ։ Պտտտել են իրան այսպես։ Ու ཐողնելուց այս միթելը, որը որես բռնելեմ, բաց են թողնում եւ գնում են։ Ոչ մատելնա։ Հա, գնդակը նեծում է ես կասյում է բարսատիկները ավելի պրոֆեսիոնալ են ու ձևն ահա, որովհետև ու սրանից քրակելը շատ տարիների է, լի է, ասենք փորձեր պետք է, այն ժամանակներում հին բարսատիկավորները դրանք վարսկաններ են ելը։ Յուղականջուր բանակում վարսկաններ են ելը։ Սա այսօրվա բարսատիկն է։ Այս բարսատիկները ավելի պրոֆեսիոնալ են, սրանց կինետիկ ուժը ավելի շատ է։ 24 հուլիսի մինչև 272 ջովի եւ սրա օգտագործման համար էլ պետք չի նմանատիպ մեծ քարեր։ Գոյություն ունի այսպիսի մատան ու պես, հա, մագնիսային, որ հարմարanak, եւ որ շարիկները, գնդակները իրանք արդեն կոապում են։ Դնում ես մեջը եւ արդեն ինքը պատրաստ է կրակելու։ Նաեւ սա կրակումն է դետեր սացս կտանք, հետերա գրակում եւ այս шаրիկները տարբեր դրամա çapի ալում 6-ից մինչեւ 12 մմ։ mm. Սրանք սպորտայիններն են պարապունքների համար 6 մմ-երը mm հարմար է։ 8 մմ-ից mm սկսած արդեն մինչեւ 12 մմ mm, դրանք արդեն ոչ սպորտական шаրիկներն են, որոնք արդեն լուրջ վնասան էլի հասցնի։ Այո։ Սա այվելի, եսպես ասած ժամանակակից մոդելն է, այսպես արդյական բացվում է ինքը, եսպես։ Ի՞նչ է դա քիրը։ Հա, դառնում է գրպանի, հա, բարսատիկ նույն համակարգն է, հա։ Նույն է համակարգն, նույն մեխանիզմն է, էլի շարի գտնում ես այստեղ, հա, ու էլի գրակուն, դրանից հետո կարում ես փակում ես։ Եվ ինքը դառնում է սրանք արդեն մարտական ներդերն են։ Սրանցով կարաս վնասաձերծես յուղականջուր բան։ Շատ վտանգավոր է։ Շատ վտանգավոր է։ Իրանք բնականաբար վաճարκι չեն միայն ֆեդերացիայի ներսում հա բարապոկների համար։ Հիմա ես ցույց կտամ իր ուժը, հա, իր կարողությունները։ Հա, մոտ 3 սանտիմետր խր, խր, խրվում է այս մինչ փայտի մեջ դես է կը արդեն ձեռով հնարավոր չի հանել պետք է հատու գործիքով անել այո ինչ որ հարմար ինչ որ մի բան որովհետեւ ձեռքով էլ ընդ իրան հնարավոր չի հանել իսկ հանելու համար սրանք քանդում ենք այո որպեսի չվնասեն վնասա ձեռը հա նոր հետո սրանք հատու գործիքով հատու գործիքով հանում ենք խորությունը մոտ 3 սանտիմետր է դե սպինթ փայթի մեջ էլի Արսեն ջան մենք կանայք ցույլ սերի ներկայացուցիչ ենք եւ ունենք ինքնապաշտպանության կարիք շատ հաճախ դեպքերում իսկ ի՞նչ էս կարծում ի՞նչ կարող ենք մենք անել կամ գալ մասնակցել ձեր այս մրցումների որ ինքները պաշտպանենք մեզ դե իմ է, դա իմ կարծիքը որ այսօր 21-րդ դարն է բայց Մարտությունը երբեք չփոխվու, մարտը միշտ այսօր է ունի ինքնապաշտպանության գալիք կլնի դրա մարտեկին։ Խորը կտամ բոլորն էլ դիրապետ են, թե բարսադիկին, թե մարտահրվեսներիին, թե չգիտեմ այլ բաների, այն ինչ է որ ասենք կարող է իրան պաշտպանել։ Խորը կտամ բոլորին էլ հատկապես մեր հայ աղջիկներին, որովհետև ասիական երկրների աղջիկները, ամেরা, եթե համեմատության մեջ ենք անցկացնում, ամেরা բոլորը տիրապետում են։ Շնորհակալություն Արսեն ջան, որ համաձայնվեցիր լինել իմ հյուրը, եւ ես ինքս կարողացա ողողալ թե ինչ է պարսատիկ արվեստը եւ իհարկե իմ հետեւորձները իմացան ինչ է։ Եվ ես մեծ ցանկություն ունեմ, որ մեր հայ կանայք՝ տիրապետեն པարսատիկի արվեստին եւ կարողանան իրենք աջտպանվել։ Ես եմ շնորհակալ ձեզանից դեր հราวերքի համար, ձեր հաղորդմանը ցանկանամ նորանոր հաջողություններ, շատ միտումներ եւ շատ հետեւորդներ։ օգտանալ այն մասին, թե ինչ կմտածեն ուրիշները, անդմիշտ կդառնաս նրանց գերի։ Եվ ես մեկ բացահայտում կատարեցինք։ Դե ի՞նչ, չեք մորան ու բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին եւ կոմենտների բաժանում գրել ձեր կարծիքը այս հաղորդման մասին։ Իսկ ձեր հետ էր Անիսեն, քանդպենք, ինչեւ նոր բացահայտում